Արցախի նկատմամբ Ադրբեջանի ինչպես հայատյաց ագրեսիվ բանցագործ քաղաքականության արդյունքը, որ մենք Արցախը հայատապեցին եւ էթնիկ զտումների բռնի տեղահանման միջոցով հանցագործությունը իրականացվել ցեղասպանություն Արցախի ժողովրդի նկատմամբ եւ այսօր այստեղված իրավիճակի վերաբերյալ, որը որ կա այսօր Հայաստանում Արցախի ժողովրդի նկատմամբ, տեղահանվածների նկատմամբ, պաշտպանների նկատմամբ. Եվ իհարկե նաև խոսակցություն գնաց Հայաստանում տիրող ժողովրդավարության, իրավունքի գերակայության և այն մոտեցումների, որ այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրականացնում են ընդհանրապես ժողովրդավարության անվան տակ ժողովրդավարական իրավիճակի դեմ իրենց կատարված քայլերը։ Ներկայացվեց և դատական համակարգում տեղի ունեցող իրականությունը, տեղի ունեցող զարգացումները և նաև թերացումները, բաստողումները, այլընտրանքային և նաև տարբեր հանձնաժողովների զավթվան ուղղությամբ կատարվող քայլերը Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից, խաղաղ հավաքներում իրականացվող այսպես անօրինական գործողությունները խաղաղ բնակության նկատմամբ, այսինքն ժողովրդավարություն, իրավունքի գերակայություն, այդ հատվածում տեղ ունեցող բոլոր խնդիրները Հայաստանում։ Իրենք լսում են, օրինակ, որ այս իշխանության օրերին ունենք առաջին կին համանդակյալը անչափահաս երեխաներ են ինչպես կալանավորում համերձների մասնակցել համը։ Արձագանքը ինչպիսի է ժողովրդավար երկրների, ժողովրդավար ընդհանուր առմամբ մենք գնահատում ենք, որ ընդդիմության ներկայացուցիչների հետ այսպիսի հանդիպումները տեղի ունենան ԵԽ-ի կողմից, որովհետև այլընտրանքային տեսակետը և ընդդիմության տեսակետը շատ կարևոր է իրավիճակը գնահատելու համար։ Իհարկե, իրենք էլ խորքում հասկանում են և որոշ դեպքերում են նաև զարմացած են այն իրողության, այն քայլերի, որ այսօր իշխանությունները կատարում են։ Զիգզարման խարձանում են։ Եվ Արցախի վերաբերյալ հստակեցան իրենք արդեն հայտարարություն արել էին նիստի ժամանակ։ Ո՞նց են պատկերացնում հետագայում, ի՞նչ են ասում քննարկումների արդյունքում, ի՞նչ եք պահզել։ Հիմա արդեն խոսում են արցախցիների հայ ադրբեջանցիների նույնիսկ ասում են վաճառքում դրել տեսեք, մենք ներկայացրեցինք մեր տեսակետը և անձամբ նաև ես խոսեցի դրա մասին, որ հակամարտությունը վերջացած չէ, հակամարտությունը փակված չէ և Արցախի խնդիրը ավելի է խորացել, որտեղ Ադրբեջանի կողմից իրականացված հանցագործ քաղաքականությունը բերել է ցեղասպանության հայաթափ և այս իրականության մեջ որպեսզի Արցախի սուբյեկտայնությունը, իսկ Արցախի սուբյեկտայնություն ձեռք է բերել օրինական ճանապարհով խորհրդային փլուզման արդյունքում խորհրդային միության օրենքների համաձայն։ Պետք է շարունակվի շարունակությունը, դա համապատասխան միջազգային ձևաչափով գոյություն ունեցող բանակցային գործընթացն է և այդ բանակցային գործընթացը այսօր այլընտրանք չունի և կարծում եմ, որ ուրիշ ջանքերը և նաև Հայաստանի Հանրապետության իշխանությունների ջանքերը պետք է ուղղված լինեն դրան։ Մենք չենք տեսնում, վտանգավոր է այս պահի համար, գիտեք, ժամանակը կորցնել, այսինքն ցանկացած ուշացում կարող է հետագայում շատ վատ ընթանալ։ Դրա համար Արցախի սուբյեկտայնության պահպանման ժամանակ ջանքերը պետք է գործադրվեն, որ